Մարզերում ապրող գյուղատնտեսությունով զբաղվող հայրենակիցներ ջան, ձեզ պատմելու եմ Սամվել Կարապետյանի 5 քայլերից 4-րդի մասին։ Բերքի երաշխավորված մթերում գյուղերում։ Ինչի մասին է խոսքը։ Եկեք հիմա հասկանանք, ինչ ունենք մենք հիմա։ Մենք ունենք տանջվող, արարող եւ փող չաշխատող գյուղացի։ Գյուղատնտեսությունով զբաղվող մեր հայրենակիցները սեզոնի սկզբին գարնանը փող չեն ունենում սկսելու համար իրենց գործը։ Իմ ինֆորմացիայով 70 թվականներից հետո պետական մասշտաբով հողի պրոբացիա չի արվել։ Այդ ինչ է նշանակում, որ մենք այսօր չգիտենք, որ հողը ինչի համար է բերի։ Այսինքն այս տարիների ընթացքում ով ինչ որ համայնքը ինչին սովորած անելու, այդ է ցանում։ Բերքը լավ չի, մարդիկ չգիտեն ինչի համար լավ չի։ Մենք ունենք լուծում։ Այդ լուծումը առաջարկում ենք ձեզ։ Մեր առաջարկը մթերման կայաններն են բոլոր տեղերում։ Ինչ պետք է անի այդ մթերման կայանը։ Պետք է միջև վերջին կիլոգրամը գյուղատնտեսից գնի։ Մեր նպատակն ինչ է, մենք ուզում ենք, որ գյուղատնտեսությամբ զբաղվող մեր հայրենակիցները գեթ 1 վայրկյան չմտածեն, թե ոնց են վաճառելու եւ որտեղ են վաճառելու։ Դրա մասին կմտածի արդեն մթերման կայանը։ Մթերման կայանը սեզոնի սկզբին, այսինքն գարնանը, գյուղատնտեսին ավելորդ ծանրաբեռնվածությունից ձեռք ազատելու համար ունենալու է իր ներդրումը։ Կլինի վառելիքի, թունաքիմիկատի, պարարտանյութի տեսքով, բոլորս էլ լավ գիտենք, որ մինչև հասնում է մեր գյուղացիներին այդ ամեն ինչը Աստված գիտի ինչ գներով է հասնում։ Մթերման կայանը շատ հարմար գներով դա տրամադրելու է մեր գյուղատնտեսներին։ Ու այդ ամեն ինչը մեզ ամենավերջում ապահովել է, որ մենք ունենալու ենք գյուղմթերք շատ հետաքրքիր ու էժան ինքնարժեքով։ Ուրեմն տեսեք, լինելու է թիմ, պրոֆեսիոնալ թիմ, որը անընդհատ շրջելու է դաշտերով, օգնելու է մեր գյուղատնտեսներին ավելի որակով եւ քանակությամբ ավելի շատ բերք ստանա։ Մթերման կայանը սեզոնի սկզբին գարնանը գյուղատնտեսի հետ ֆիքսելու է գինը, այսինքն գյուղատնտեսը հստակ իմանալու է, թե մի կիլոգրամի համար ինքը սեզոնի ավարտին ինչ գումար է ունենալու։ Մթերման կայանը մթերումից հետո սորտավորելու է, տարայավորելու է եւ պահպանելու է հատուկ այդ բերքի համար նախատեսված ռեժիմով։ Դա մեզ տալու է, որ ժամանակի ընթացքում մեր բերքը չի փչանա եւ գինը չի ընկնի։ Զբաղվելու է Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ մեր հայկական գյուղմթերքի վաճառքով եւ զբաղվելու արտահանումով։ Ու մեր երկրի ուժեղ ղեկավարը իր բանակցությունների արդյունքում կպայմանավորվի հարևան պետությունների եւ այլ պետությունների հետ, որպեսզի մեր գյուղմթերքը արտահանվի մաքսիմում շատ եւ մեր գյուղացին աշխատի մաքսիմում փող։ Կիսվեք այս տեսանյութով ձեր գյուղատնտեսությամբ զբաղվող ընկերների հետ։ Եթե հարցեր ունեք, գրեք մեկնաբանություններում, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ եմ։